Բարձրացած դուք դիտում եք հորիզոնը։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ չնայած Եռակողմ համաձայնագրի շրջանակում հաստատված հրադադարին, զինված ուժերի ստորաբաժանումները ողջ անձնակազմով շարունակում են կատարել իրենց առջև դրված խնդիրները։ Մարտական գործողությունները այլևս չեն ընթանում, ինչը հնարավորություն է տալիս անձնակազմի հանգիստը կազմակերպել զորամասերի մշտական տեղակայման վայրերում, իսկ առողջական խնդիրներ ունեցող զինծառայողների բուժումն իրականացնել համապատասխան ընթացակարգով։ Պաշտպանության նախարարությունը հավաստիացնում է, որ իրադրության լիարժեք կայունացումից հետո կարվի հնարավորը մարտական գործողություններին մասնակցած զինծառայողներին արձակուրդ տրամադրելու հարցում։ Հավելենք, որ տվյալ պահին ակտիվ աշխատանքներ են ընթանում Եռակողմ համաձայնագրի դրույթներով սահմանված և տարածքային լուծումների ենթադրող քայլերի իրականացման հետևանքով առաջացած մի շարք զորամասերի մշտական տեղակայման վայրերը փոխելու և նոր տեղում անհրաժեշտ ենթակառուցվածքներ, այդ թվում նաև անձնակազմի կեցության և ծառայության կազմակերպման համար հնարավորինս բարեկեցիկ պայմաններ ստեղծելու ուղղությամբ։ Աշխատանքները կիրականացվեն առավելագույնս սեղմ ժամկետերում, ասվում է պաշտպանության նախարարության հայտարարության մեջ։ Արտակ Դավթյանն ազատվել է ռազմաարդյունաբերության կոմիտեի նախագահի պաշտոնից, այս մասին որոշում է ստորագրել վարչապետ Փաշինյանը։ Ռուսաստանի 7-հատ եզերական ուժերին պատկանող ևս 18 ռազմատրանսպորտային Իլ-76 և 2 Ան-124 Ռուսլան ինքնաթիռները վայրեջք են կատարել Երևանում, այդ մասին հաղորդագրություն է տարածել Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ինքնաթիռները բերել են 15-րդ խաղաղապահական բրիգադի անձնակազմին և տեխնիկա։ Ռազմական գերատեսչությունում հավելել են, որ մեկ օրվա ընթացքում ռուսական ինքնաթիռներով Հայաստան է տեղափոխվել 58 միավոր տեխնիկա, զրահամեքենաներ, արտաճանապարհային բեռնատարներ, ավտոցիստերներ, էքսկավատորներ և նյութատեխնիկական ապահովման այլ տեխնիկա։ Հաղորդագրությունում նաև նշված է, որ հրադադարը հսկելու համար Ղարաբաղյան հակամարտության գոտում տեղակայվում է Ռուսաստանի խաղաղապահ կոնտինգենտը, որի մեջ մտնում է 1960 զինվորական, 90 զրահամեքենա, 380 միավոր ավտոմոբիլային և հատուկ տեխնիկա։ Արցախի օպերատիվ շտաբը տեղեկացնում է, որ մայրաքաղաք Ստեփանակերտում, Մարտակերտի շրջանում և Ասկերանի շրջանում, բացի վերին ենթաշրջանից, էլեկտրամատակարարումն ամբողջությամբ արդեն վերականգնված է։ Այս օրերին մասնագետները աշխատանքներ են իրականացում Շուշի և Սղնախ ենթակայանների ծնուցվող բնակավայրերում էլեկտրականության ապահովման այլընտրանքային միջոցների կիրառման ուղղությամբ։ Հերթական ուղերձով է հանդես եկել Արցախի նախագահը Արայիկ Հարությունյանը, խոսել է վերջին օրերի զարգացումներից ու համախմբման կոչ արել։ Սիրելի հայրենակիցներ, այսօր իմ հերթական ծանր օրերից մեկն է։ Այո, թեև կարողացել ենք փրկել հայրենիքի մի մասը և հազարավոր կյանքեր, սակայն մարդկային ու տարածքային մեծ կորուստներ ենք ունեցել, ինչի մասին ևս մեկ անգամ վկայեցին Շուշիի մատույցներից այս օրերին հանած շուրջ 150 հայ զինծառայողների մարմինները, ամեն մեկը մեկ օջախի և ողջ հայրենիքի ճրակ։ Դեռևս հարյուրավոր մարմիններ գտնվում են մարտադաշտերում, իրենց հարազատներին ու ամբողջ ժողովրդին պահելով անորոշության ու ցավի մեջ։ Այս օրերին ես ինքս մեծ ժամանակ եմ տրամադրում զոհերի ու անհայտ կորածների հարազատներին, իրենց ցավը սփոփելով և համատեղ փնտրելով մեր նահատակ եղբայրներին։ Այդ բարոյական պարտականության կատարմանը զուգահեռ մենք խնդիր ունենք արագորեն բարձրացնելու հայրենիքի անվտանգության երաշխիքները և երկարատև ու ծանր ջանքերով զբաղվել Արցախի ու այլ ժողովրդի հետ պատերազմյան վերականգնման կարևորագույն գործով։ Իհարկե կան նաև այլ արտաքին ու ներքին բարդ-մարդ տարավերներ, սակայն դրանցից առավել առաջնահերթորեն ինձ անհանգստացնում են մայր հայրենիքի ներքին կայունությունն ու համերաշխությունը խաթարող լրջագույն վտանգները։ Հաշվի առնելով այս ծանրագույն ժամանակաշրջանում մեր ազգային ու պետական համերաշխության ու միասնականության անհրաժեշտությունը, ինչպես նաև իմ պարտավորությունն անմասն չմնալու համահայկական վճռորոշ հարցերի լուծումից, իմ խիստ անհանգստությունն եմ հայտնում Հայաստանի Հանրապետությունում դրսևորվող անհանդուրժողական ու բռնությունահեն միտումների արդիվ։ Ուստի խստագույնս օրդորում եմ Հայաստանի Հանրապետության ներքաղաքական գործընթացներում ընդգրկված բոլոր ուժերին ու անձանց ցուցաբերել ազգային ու պետական բարձր սրտացավություն ու ողջախոհություն և հայրենիքը հեռու պահել այնպիսի ցնցումներից, որոնք այս իրավիճակում կարող են դառնալ հայոց պետականության գերեզմանափորը։ Ես բոլորից ակնկալում ու պահանջում եմ քաղաքակիրթ երկխոսությամբ և բացառապես սահմանադրական ճանապարհով կարգավորել ներքին տարաձայնությունները, որպեսզի մենք ի վիճակի լինենք հայրենիքը տանել կայուն ու երկարատև զարգացման ճանապարհով։ Այս համատեքստում որոշում եմ կայացրել Արցախում ակտիվացնել քաղաքական խորհրդատվությունները բոլոր ուժերի ու գործիչների հետ, քննարկելու համար և Արցախի հետ պատերազմյան վերականգնման ու պետական կառավարման համակարգի բարեփոխման և համահայկական օրակարգի կարևորագույն հարցերը։ Հուսամ, որ հնարավոր կլինի երկխոսության նույն մթնոլորտը ձևավորել նաև Հայաստանի Հանրապետությունում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր առավոտյան առցանցասուլիս է կազմակերպել 12 լրատվամիջոցների մասնակցությամբ, պատասխանելով մեկական հարցի վարչապետին վերջին օրերի ներքաղաքական իրադարձությունների շուրջ հարց է հղել նաև Շանթ հեռուստաընկերությունը։
Շանթ հեռուստաընկերությունից Արեմ Աբրահամյանը հարցնում է. Պարոն Վարչապետ, եթե ազգային ժողովի պատգամավորները ընդ որում ոչ միայն ձեր խմբակցության, նախարարները, կառավարության անդամները, ՀՀ նախագահը տեղյակ չէին հայտնի հայտարարության բուն քննարկումից և ձեր ընդունած որոշումից, արդյոք դա չի նշանակում, որ այդ ինստիտուտները պարզապես չեն գործում և ճգնաժամի մեջ են, և արդյոք չեք կարծում, որ օր առաջ անհրաժեշտ է արտահերտությունների միջոցով ձևավորել նշված ինստիտուտների գործունակ իրավահաջորդներին? Նախ ես ուզում եմ ասել, որ այս ընթացքում, պատերազմի ընթացքում գոնե երկու անվտանգության խորհրդի նիստ ենք ունեցել, որին մասնակցություն է ունեցել Հանրապետության նախագահ, նիստերից մեկին վեհապար հայրապետը, նաև խորհրդանական խմբակցությունների ներկայացուցիչները, նաև քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ հանդիպումներ ենք ունեցել և քննարկումներ են տեղի ունեցել, որ ընդհանուր առմամբ միտումների մասին նրանք տեղյակ են եղել, այո կոնկրետության հետ կապված շատ ներկություններ են եղել, որոնք հնարավոր չի համարվել քննարկել, որովհետև ինչպես արդեն ասացի, եկել է մի իրավիճակ, երբ որ պետք էր որոշում կայացնել ժամերի ընթացքում, շատ սահմանափակ ժամանակում, և այդ որոշումները կայացվել են այդ սահմանափակ ժամանակաշրջանում, խորհրդակցելով ըստ էության զինված ուժերի գլխավոր շտաբի և Արցախի քաղաքական ղեկավարության հետ, որովհետև կոնկրետ իրադարձություններ էին զարգանում և այդ իրադարձություններին պետք էր շատ կոնկրետ արձագանքել։ Ինչ վերաբերվում է ինստիտուտների գոյությանը և գործունեությանը, ինստիտուտները իհարկե գործում են և կգործեն, և հիմա ես շատ կարևոր եմ համարում, որ մենք Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում կայունությունը և հանրային անվտանգությունը լիովին երաշխավորենք, և մենք այսօր պետք է կենտրոնանանք այդ խնդրի վրա, և խորհրդարանը, և Հանրապետության նախագահը, և մնացած բոլոր ինստիտուտները այսօր պետք է ոչ թե չգործեն, այլ պետք է գործեն, և մեր բոլորի գործունեությունը պետք է կոնկրետ ուղված լինի անվտանգությունը և կայունությունը ապահովելու։ Եվ թույլ տվեք ասել, որ իմ կարծիքով և համոզմամբ այդ ինստիտուտները գործունակ են և ունեն գործելու մանդատ և լիազորություն։ Խորհրդարանում վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատասխանել է պատգամավորների հարցերին, ազգային ժողովի փոխոսնակ Լենա Լազարյանը մինչ հարցու պատասխանի մեկնարկը հայտնել է, որ հանդիպան մասին տեղեկացվել են նաև ընդդիմադիր խմբակցությունները, սակայն չեն ներկայացել։ Շուշիի հարցը երբևիցե որևէ բանակցային փաթեթի մաս չի կազմել, և ես չգիտեմ առնվազն դեպք, երբ բոլոր հնարավոր լավ, վատ, ոչ լավ, այսինքն լավ լուծում, որպես այդպես ինչի էլ եղել, քննարկումների ժամանակ քննարկվի Շուշիի հարցը, կխնդրեմ սրա հետ կապված պարզաբանում տաք։ Պատերազմի կանխարգելումը միանշանակ պետք է ենթադրեր հայկական կողմի հրաժարումը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակից և ապակտեսանելի ապագայում կարգավիճակը ճշգրտող մեխանիզմների պահանջից և Շուշիից։ Այո, բանակցային փաթեթներ եղել են, բանակցային փաթեթը ինչա։ Բանակցային փաթեթը թուղթա, որի վրա գրում ես, կարող ես գրել քո լավագույն ցանկությունները նույնիսկ, բայց այդ բանակցային փաթեթներից որևէ մեկը իրագործվել է։ Մենք խոսում ենք իրականության մասին, թե մենք խոսում ենք տեսական քննարկումների մասին։ Ոչ մեկը չի իրագործվել։ Եվ ես էլի ասցի, մեր մեծագույն ոչ թե խնդիրը այդ տեսական քննարկումների դաշտ անվերջ երկարաձգելու մեր հնարավորությունները 2016 թվականի ապրիլյան պատերազմով սպառվել են, հարգելի գործընկերներ։ Եկեք դա արձանագրենք։ Եվ մենք ունենք 2016 թվականի ապրիլից հետո ունենք երկու ընտրություն, կամ հրաժարվել մեր իրավունքներից, կամ փորձել պաշտպանել մեր իրավունքները։ Ելույթի ժամանակ Արգոս նախարարության խոսնակը
գրառում է կատարել, որտեղ ասել է, որ քաղաք գործընթացի որևէ փուլում չի եղել Շուշի քաղաքից հրաժարվելու հարց։ Եվ այս գրառումը տարընթերցումների տեղ է տվել։ Խնդրեի ավելյալ պարզաբանեիք քաղաք գործընթացի մասով Շուշիի հետ կապված հարցերը եւ դրան հաջորդած պատերազմի։ Քաղաք գործընթացում այդ փաթեթներում, որոնք չեն ընդունվել, միշտ եղել է փախստականների վերադարձի հարց, փախստականների եւ բռնի տեղահանվածների հարց։ Եվ երբ որ աշխատանքային մակարդակում պարզաբանումներ ենք փորձել ստանալ, թե այս կամ այն կետում ինչն է, որ ընդունելի կարա լինի, կարող է դարձնել եւ ինչ է նկատի առնվում, այդ կետի ներքո միշտ նկատի է առնվել ադրբեջանական կողմից, որ առնվազն Շուշի պետքա մեր փախստականները վերադառնան միշտ։ Եվ երկրորդը, պատերազմի մեկնարկեցի վեր, երբ որ եղել են տարբերակներ, թե ինչ տարբերակներով մենք կարող ենք գալ համաձայնության, որ պատերազմը կանգնի, եթե ոչ ամենասկզբում X պահից, ես հիմա կարող ենք ստուգել, գուցե 5 օրից, 6 օրից, 7 օրից, Շուշին որպես նախապայման պատերազմի դադարեցման հայտնվել է օրակարգում։ Եվ սա անհերքելի փաստ է։ Իմ ասած առաջինն էլ է անհերքելի փաստ, երկրորդն էլ է անհերքելի փաստ։ Եվ երբ որ ասում են խաղաղ գործընթացում, էլի իմ ասում այդ փաթեթը տենց էլ լուծեիք հարցը, բա։ Ինչի՞ չի լուծվել, եթե տենց լավ տարբերակ կար, ինչի՞ չի լուծվել։ Եվ վերջին 30 տարում, եւ վերջին 2.5 տարում, բա լուծեիք։ Ատենց լավ տարբերակներ են եղել թղթի վրա սիրուն գրած ու Հայաստանը հրաժարվելա։ Ուրեմն ով որ տենց բան ասում, հիմա կգա եւ իմ առաջ պատասխան կտա։ Թե բա տենց լավ տարբերակներ են եղել, չի ասվել այդ տարբերակների մասին։ Չի ստորագրվել այդ տարբերակը։ Ուրեմն կենթարկվեմ պատասխանատվության այդ անպատասխանատու վերաբերմունքի մասին, որ տենց լավ տարբերակներ են ունեցել, ու չեն եկել ասել, բայց տենց լավ տարբերակներ ունենք, եկեք ընդունենք։ Շփումների ընթացքում, երբ որ պարզաբանվել է, թե ասենք նախկինում եղած այդ բանակցային գործընթացի վերաբերյալ, սա ինչ է նշանակում, որոնք են ընդունելության սահմանները, այդ հարցը միշտ էլ գոյություն ա ունեցել։ Ձևակերպված այսպես, թե ձևակերպված այնպես, կարելի է ձևակերպել այնպես, որ կարդաց չհասկանաս ինչ ա գրված։ Բայց ի վերջո հարցի պարզաբանման փուլերում դա ի վերջո գալիս կանգնում ա, դա գործնական ինչ-որ բան ա, չէ՞ նշանակում, երբ որ փաստաթղթում բան արված ա։ Հա, եւ ես առիթով ասեմ, որ արտաքին գործերի նախարարին աշխատանքից ազատելու որոշում եմ կայացրել։ Ազգային ժողովի ամբիոնից վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից րոպեներ անց Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Անան Աղդալյանն իր Facebook-յան էջում գրառում է արել այն մասին, որ արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Անան Աղդալյանը իր գրառմանը կից հրապարակել են նաև Մնացականյանի ներկայացրած դիմումի լուսանկարը։ Ինչ էր ենթադրում վարչապետի կեսգիշերին կատարած գրառումը, Նիկոլ Փաշինյանը պարզաբանել է այն։ Առաջնագծի զինվորների տասնյակ տեսանյութեր դիտեցի այսօր, ապշացեմ տղաների խորագիտությունից։ Տղերք, դուք ճիշտ եք։ Սպասում եմ ձեզ Երևանում վերջնականորեն լուծելու պատերի տակ վնգստացողների հարցերը, հպարտ եմ ձեզանով։ Գրառում, որը կեսգիշերին համենայն դեպս սոցիալական ցանցերում բուրըն քննարկումների առիթ տվեց, հնչեցին տարատեսակ մեկնաբանություններ, արվեցին տարբեր վերլուծություններ ու տրվեցին բազում գնահատականներ։ Այնուհետև այդ ամենին հաջորդեցին որոշ արձագանքներ հենց իշխող թիմի ներսից։ Առաջիններից էր փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գրասենյակի ղեկավար Վարակ Սիսերյանը։
Սիրելի հայրենակիցներ, վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին գրառումից հետո որոշել եմ աշխատանքից ազատման դիմում գրել, դադարեցնել անդամակցությունս քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Շնորհակալություն եմ հայտնում փոխվարչապետ Իգրան Ավինյանին ինձ նմանօրինակ պատասխանատու աշխատանք վստահելու և անձնուրաց ղեկավարման համար։ Պատգամավոր Գայանե Աբրահամյանի գրառումը ևս չուշացավ, նա մանդատից հրաժարվում է արդեն երկրորդ անգամ։ Հիշեցնենք, որ Աբրահամյանը մանդատից հրաժարվելու դիմում էր ներկայացրել դեռևս սեպտեմբերի 25-ին, սակայն պատերազմի սկսվելուց հետո հայտարարել էր, որ առժամանակ կշարունակի աշխատել։ Սիրելի հայրենակիցներ, այս օրերին փորձել եմ հնարավոր բոլոր ջանքերը ներդնել իրավիճակը փոքրինչ մեղմելու և վատարագույնը կանխելու համար։ Սակայն այս պահից Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակում անելիքս համարում եմ սպառված, ներողություն եմ խնդրում բազմաթիվ սխալների համար։ Իմ քայլից մյուս պատգամավոր Լուսինե Բադալյանն էլ գրառում կատարելով և դիմելով ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին հիշեցրեց, որ մանդատից հրաժարվելու դիմում օրեր առաջ էր գրել, հետո այն հետ վերցրել իր քայլը տվյալ պահին առնվազն անարդարացի համարելով, իսկ հիմա դարձյալ մանդատից հրաժարվելու պատճառները տեսնում։ Հայաստանի վարչապետի վերջին գրառումից հետո ես ստիպված եմ կայացնել որոշում և հուսով եմ դուք ինձ կհասկանաք որպես ձեր ուսանողական ընկեր, որպես ձեզ հետ երբեմն նույնիսկ դժվար ճանապարհ անցած մարդ։ Եթե իմ քայլը հենց այս պահին անհապաղ գործուն քայլեր չի ձեռնարկում, ես վայր եմ դնում իմ մանդատը։ Պատգամավոր Թագուի Թովմասյանի գրառումն էլ վերաբերում էր ոչ թե պատգամավորական մանդատը վայր դնելուն, այլ իմ քայլը խմբակցությունից հեռանալուն։ Առավոտյան կներկացնեմ ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունից դուրս գալու դիմում։ Մեր քաղաքական թիմը սխալը սխալի հետևից է անում։ Փոխանակ մեր սխալները գիտակցենք և շտկենք, իրավիճակը մեղմենք երկխոսություններով, փորձենք այդպես կայունացնել լարվածությունը մեր երկրում, հակառակը պետության հիմքերը խարխլող քայլեր ենք անում։ Մնացածի մասին կխոսեմ ազգային ժողովի ամբիոնից։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ հատուկ ընդգծել, որ պատգամավորական մանդատից չեմ հրաժարվում։ Հետ այսուկը գործեմ որպես անկախ պատգամավոր։ Ես ընտրվել եմ վարկանիշային ընտրակարգով, անելիք ունեմ մարզում։ Առավոտյան վարչապետն իր գրառումն անձամբ մեկնաբանեց առցանց ասուլիսի ժամանակ։ Նա իր գրառման յուրաքանչյուր նախադասությունը ևս մեկ անգամ հարկամարեց կարդալ ու մեկնաբանել։ Առաջնագծի զինվորների տասնյակ տեսանյութեր դիտեցի այսօր։ Դուք տեղակեք, որ ամսի 9-ից հետո և հայտնի իրադարձություններից հետո առաջնագծից կամավորներ, զինվորներ տեսանյութեր են ձայնագրում և հրապարակում համացանցում, որտեղ աջակցության խոսքեր են ասում կառավարության հասցեին և տալիս որոշ գնահատականներ և վերլուծություններ, և հաջորդ նախադասությամբ ասում են, որ ապշած են տղաների խորագիտությունից։ Շատ դեպքերում այնտեղ հնչում են ուղղակի շատ խորը վերլուծություններ, և այդ վերլուծությունների համար հիմք են հանդիսանում այն իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել հենց այդ տղաների, զինվորների աչքի առաջ։ Հաջորդը, գրում եմ, տղերք դուք ճիշտ եք, այսինքն մեկնաբանությունը շատ իրադարձությունների իրենց մեկնաբանության հետ ես համաձայնվում եմ, սպասում եմ ձեզ Երևանում, այս նախադասությունն է, որ շատերին հիմք է տվել ասելու, թե այստեղ քաղաքացիական պատերազմի և բախումների կոչ կա։ Եթե մեր սիրելի հայրենակիցներ ուշադիր լինեն, հայտնի իրադարձություններից հետո հենց համացանցում էլ երևում է, որ այդ զինվորներից շատերը զորացրվում են և վերադառնում են իրենց ընտանիքներ։ Եվ այդ մարդկանցից շատերը խմբեր, նույնիսկ առանձին ջոկատներ ինձ ուղերձներ են հղում, որ ուզում են հանդիպել ինձ հետ, և ես հարկ եմ համարել այսպես հրապարակային արձագանքել, որ ես այդ իրենց հետ հանդիպումը իհարկե կկազմակերպեմ և իրենց հետ կքննարկենք հարցեր։ Հաջորդ նախադասությունը, վերջնականորեն լուծելու պատերի տակ վնգստացողների հարցերը, իհարկե այստեղ բավականին կոշտ ձևակերպում է, բայց հաշվի առնելով, որ նաև երեք իմացանք, որ այս արտահայտությունը նաև պաշտոնական մարմիններ են օգտագործում իրենց հայտարարություններում, այո, ես ձևակերպում օգտագործել եմ, և սա ինչ է նշանակում ընդհանրապես։ Սա նշանակում է, որ առաջնագծի զինվորների հետ վերադարձից հետո և նրանց հետ խոսակցության ընթացքում վերջնականորեն կմարեն բոլոր այն խոսակցությունները, թե որոնք շատ ակտիվ շրջանառության մեջ են դրվում,
որոնք այն մասին են, թե ինչ որ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարություն, ինչ որ դավադրությունների մեջ է ներքաշված եղել եւ այլն եւ այսպես շարունակ։ Ով, եթե ոչ առաջնագծում գտնված զինվորը, գիտի այդ հարցի պատասխանը։ Եվ ինձ համար շատ կարևոր է նաև շփվել այդ տղաների հետ, լսել նրանց գնահատականները։ Վարչապետը բացառեց, որ իր գրառումը որևէ կերպ կարող է պատճառ դառնալ ներքին բախումների կամ նպաստել հասարակության պարակտմանը, ապա նաև հույս հայտնեց. Հույս ունեմ, որ մեր հայրենակիցները ճիշտ են հասկացել եւ համենայն դեպս նրանք, ովքեր ճիշտ չեն հասկացել, հույս ունեմ, այս պարզաբանումից հետո կվերանային իրենց գնահատականը։ Տիգրան Ուակիմյան, Հորիզոն։ Ազատության հրապարակում ընթանում է 16 կուսակցությունների հանրահավաքը, նրանց հիմնական պահանջն, ինչպես հայտնի է, վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է։ Հավաքի մեկնարկից առաջ արդեն ձևավորված ավանդույթի պես ոստիկանությունը բարձրախոսներով դարձյալ տեղեկացրել է, որ ռազմական դրության ժամանակ արգելվում է հավաքների կազմակերպումն ու անցկացումը։ Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Նաիրա Զորաբյանը հայտնել է, որ խաղահավաքը խոչընդոտելու նպատակով գուցե սադրիչներ հայտնվեն, ոչ արել չտրվեն սադրանքների։ Բանախոսները հայտնել են, որ Արթուր Վանեսյանի կրկին հրավիրել են ազգային անվտանգության ծառայություն։ Հանրահավաքի ընթացքում ելույթ են ունեցել Գեղան Մանուկյանը, Լարիսա Ալավերդյանը, Իվետա Տոնոյանը, Տեր Եսայի քահանա Արթենյանը։ Հանրահավաքում ելույթ ունեցողները անդրադարձել են վարչապետի երեկվա հայտնի գրառմանը, կոշտ քննադատության են ենթարկել նմանատիպ մոտեցումը եւ դարձյալ շեշտել, որ ստեղծված իրավիճակից միակ ելքը վարչապետի հրաժարականն է։ Հանրահավաքն այս պահին էլ շարունակվում է, մեր հաջորդ թողարկումներում նույնպես տեղեկություններ կհայտնենք։ Ազգային ժողովի խորհրդի նիստը քվորումի բացակայության պատճառով հետաձգվել է։ Նիստի օրակարգում է եղել Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի падգամավորական լիազորությունները դադարեցնելու հարցով սահմանադրական դատարան դիմելու հարցը։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանը հայտարարություն է տարածել։ Հանձնաժողովը ակնկալում է բոլոր հեռարձակողներից ստեղծված ճգնաժամային իրավիճակում չնպաստել իրավիճակի ել ավելի ապակայունացման, ինչպես նաև պահանջում է հեռուստա և ռադիո ընկերություններից առաջնորդվել միայն պետության և քաղաքացիների շահերով, տուրք չտալ ավելորդ ուզմունքների, լինել սթափ, պահպանել զսպվածություն, բացառել եթերում ատելության խոսքի, սպառնալիքների, ասեկոսենների տարածումից, զերծ մնալ բամբասանքներից, տուրք չտալ հաճախ արդարացի հուզմունքներին, եթեր չտրամադրել սադրիչ կոչերով հանդես եկող անձերին, լրատվական հաղորդումներով, հարցազրույցներով նպաստել քաղաքացիական համերաշխության հաստատմանը, բացառել բռնության կոչերը իշխանական ինստիտուտների, քաղաքական ուժերի և գործիչների, քաղաքացիական տարբեր խմբերի պարզապես այլ կարծիք ունեցող մարդկանց նկատմամբ, ասված է հայտարարության տեքստում։ Հանձնաժողովը նաև զգուշացնում է, որ շարունակում է կատարել սահմանադրությամբ և օրենքով սահմանված իր լիազորությունները և քաղաքացիական բախումներ հրահարելու ցանկացած կոչ, մարդկանց խուճապի մատելու ցանկացած գործողություն հեռարձակողների եթերում կանխվելու է հանձնաժողովի կողմից ընդհուպ մինչև հեռարձակողի գործունեության ժամանակավոր կասեցում կամ լիցենզիայի գործողության դադարեցում։ Արցախյան խնդրով մտահոգված Հայաստանի մի շարք բուհերի ուսանողներ այսօր նամակ դիմում են հանձնել Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատանը։ Հիշեցնենք, որ նույն նախաձեռնող խումբը մի քանի օր առաջ նամակ դիմումներ են ներկայացրել նաև Հայաստանում Ֆրանսիայի և Իրանի դեսպանատներին։ Նամակը երիտասարդները հասցեագրել էին Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին, պահանջելով անձամբ նրա հետ հանդիպում։ Երիտասարդների հետ հանդիպել է դեսպանատան դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներից մեկը, ում երիտասարդները հանգամանալից ներկայացրել են իրենց պահանջը։ Բաղկացած նամակով հեղինակներն ակնկալում են, որ Միացյալ Նահանգները որպես Մինսկի խմբի համանախագահող երկիր ազդեցությունը կունենա նոյեմբերի 9-ին ստորագրված Եռակողմ համաձայնագրի բովանդակության փոփոխության վրա։ 907-րդ հայտնի ազատության աջակցության ակտին, որը նախատեսում էր, որ ԱՄՆ-ի Ամերիկայի Միացյալ Նահանգները այնքան ժամանակ չի դրամադրի աջակցություն Ադրբեջանին, քանի դեռ չի համոզվել, որ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության տարածքը չի ապաշրջափակել եւ ռազմական ուժ չի գործադրել Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի դեմ։ Սակայն վերջին պատերազմը ցույց տվեց, որ Ադրբեջանը բացահայտ ագրեսիա է սանձազերծել եւ հետեւաբար սա արդեն փաստ է, որպեսզի 907-րդ բանաձևը կիրառվի։ Մենք անդրադարձել ենք նամակում Թուրքիայի քաղաքականության հետ, որը բացահայտորեն հակասում է ՆԱՏՕ-ի խաղարարար առաքելության հետ եւ ՆԱՏՕ-ի անդամ պետության այսպիսի վարքագիծը միմիայն խաղում է այդ կազմակերպության հեղինակության հետ,
Անդրադարձել ենք այն փաստին, որ ներկայիս փաստաթուղթը հեռանկարային ռազմական ագրեսիա կարող է ենթադրել Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից, եւ ի վերջո գլխավոր ուղերձը այն էր, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հիմնվելով հայ-ամերիկյան բարիդրացական հարաբերությունների վրա, մատնանշում են, որ վերջնական փաստաթուղթը պետք է կնքվի ԵԱԿ Միսկի խմբի համանախագահների շրջանակներում, և այդ փաստաթուղթը պետք է բովանդակալից փոփոխություն ունենա, որպեսզի հաշվի առնվեն ոչ թե միակ օղմանի շահեր, այլ նաև հաշվի առնվեն Հայաստանի Հանրապետության շահերը, էթնիկ հայության շահերը, և առասարակ բովանդակային առումով փոփոխությունը պետք է նպաստի տարածաշրջանում ստաբիլացման առկայության։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակը։ Ըստ Կրեմլի պաշտոնական կայքի, Վլադիմիր Պուտինը տեղեկացրել է ռուսական կողմի ձեռնարկած այն ակտիվ միջնորդական ջանքերի մասին, որոնք թույլ են տվել դադարեցնել արյունահեղությունը եւ խուսափել նոր զոհերից, ինչպես նաեւ ներկայացրել է խաղաղապահների տեղակայումը առաջնագծում եւ Լաչինի միջանցքում։ Նշվել է, որ նոյեմբերի 9-ին ստորագրված երկկողմ հայտարարության պայմանները կատարվում են, տարածաշրջանում իրադրությունը հիմնականում կայունացել Երկու նախագահները կարևորել են անհետաձգելի հումանիտար հարցերի լուծումը, այդ թվում փախստականների վերադարձն իրենց մշտական բնակության վայրեր, բնակչության բնականոն կենսագործունեության համար պայմանների ապահովումը, ենթակառուցվածքների վերականգնումը, քրիստոնեական վանքերի ու եկեղեցիների պահպանումը։ Այս առնչությամ Պուտինը տեղեկացրել է ռուսական հումանիտար արձագանքման կենտրոնի ստեղծման մասին։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 549-ով, հասնելով 117886-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան եւս 25 դեպք։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 1788-ի, եւս 454 վարակագիր մահացել է այլ պատճառներով։ Նախորդ օրվա համեմատ հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 881-ով եւ հասել 75865-ի։ Այս պահին Հայաստանում բուժվում է 39779 մարդ։ Այսքան այժմ կհանդիպենք ժամը 20-ին առայժմ։